ձեր կյանքի կարգախոսը։ Բլին, պետք է կյանքի կարգախոսը ուրեմն մշակի։ Այստեղ գալուց առաջ։ Չէ, դա ինձ չեր ասվել։ Կյանքիս կարգախոսն է աշխատի նենց անես, որ ընթացքում նույնիսկ եթե ինչ-որ բաներ նենց չի, որ ի վերջո լավ լինի։ Ինչ անում Սերգեյ Սարգսյանը, երբ որ բարկացած է։ Ոչ մեկ չգրանցեց, հա։ Գրանցում էին, գնում էին, զապիս էին։ Երբ գրանցած է, օ, փակվում է ու լցվում է ատելությամբ։ Բոլորի հանդեպ, թե միայն այն մարդկանց, ովքեր որ բարկացրել են։ Հիմնականում բարկացողների հանդեպ, բայց ընդհանուր տենց ներքին ինտոքսիկացիայի ենթարկվում, որը մենակ մեծ քանակի ալկոհոլն է, մի քիչ հետ բերում։ Արտահայտություն, որ ամենից շատ եք անում։ Հարամ է լիսես բա։ Ես դա ինչո՞ւ մեկից եմ վերցել։ Լսել եմ ինչո՞ւ մեկը, որ դա կապել է այդ հատը։ Հայ, ես էլ չեմ անում այդտեղից։ Ձեր ամենատարօրինակ սովորությունը։ Ես չունեմ երկարատև հարաբերություն Վարշավայի հետ։ Եվ ես միշտ գնում եմ Վարշավայրանոց առանց զգուշացնելու ու դա ահա որ ներմուծվում է բոլոր դասերին, որտեղ ոչ թե մեկի մոտ եմ գնում, այլ որը փողոցում պատահաբար մտնում եմ ու սովորաբար դա մասիվում ալնում ու տենց իրանց ներաշխարը շուրա գալի, ոնց կարելի է գալ Վարշավայից առանց նախապատրաստվելու։ Ախր սա պետքա մերս շատ ինտիմ ունիկալ հարաբերությունն էլի, որը տենց նախորոք մենք մշակ ենք գանք։ Ամենաշատը երազում եք դառնալ գինեգործ։